37-ում ներկային ԶԼՄ ներկայացուցիչներ, դիտորդներ վստահված անձինք։ Նաև հայտնեմ, որ ընդհանուր մասնակիցների թիվը մեզ մոտ 66,086 ընտրող է։ Պետք է ստանանք առաջին տեղեկությունները մասնակիցների թվի վերաբերյալ։ Այդքան բան։ Շատ բարի, իսկ արդյոք ակտիվություն կա քաղաքացիների, ինչ կարող եք այդ մասին ասել։ Մասնակիցների թիվը ընդունելուց հետո արդեն կարծիք կկազմենք, առայժմ ոչ մի տեղեկություն չունենք։ Խոչընդոտների որևէ ահազանգ բացարձակ ոչ մի խնդիր չունենք մինչև այժմ, ամեն ինչ նորմալ, հանձնաժողովի անդամները շրջում են տեղամասերում, մինչև հիմա բողոք չի ներկայացվել։ Շնորհակալություն, Անահիտ, ես հիշեցնեմ զրուցումը հանրաքվեի թիվ 29 ընտրատարածքային հանձնաժողովի նախագահ Բարսեղ Մակասյանի հետ, հիշեցնեմ նաև, որ աշխատում ենք հատուկ ռեժիմով և քիչանց կլինենք արդեն հեռուստաընկերությունում և կաշխատենք այդտեղ այսքան այս պահին։ Շնորհակալություն Սարգիս, իսկ ԿՀ ընտրատեղամասերից մեկում էլ գտնվում է Անի Հարությունյանը։ Անի, ինչ կարող ես ասել այս պահին, արդյոք ակտիվություն կա, նկատվում է, Անի։ Եվ ես մեկ անգամ բարի օր, Անահիտ, մենք այս պահին գտնվում ենք 30-33 ընտրատեղամասում, այստեղ քվեարկելու իրավունք ունի 1848 քաղաքացի, այս պահին իրենց քաղաքացիական պարտ կկատարեն մոտ 7 տասնյակից ավելի քաղաքացիներ։ Քվեարկության ընթացքի մասին ավելի մանրամասն տեղեկություններ կստանանք հանձնաժողովի նախագահից։ Տիկին Կոստանյան, կասեք, դիտորդական առաքելություններ կատարողները եւ ստաված անձանց աշխատանքը ոնց են, ինչպես են գնահատում եւ միջադեպեր գրանցվել են թե ոչ։ Ուրեմն նախ ասեմ, որ միջադեպեր չեն գրանցվել, ունենք դիտորդական առաքելություն կատարողներ եւ վստահված անձիկ եւ ուրեմն ներկայացուցիչներ, լրագրողներ, առավոտյան էլ լրագրողներ են եղել էլի մեզ մոտ եւ ոչ մի խախտում չեն գրանցել։ Ամենայն դեպս խաղաղ ընթանում է ընտրությունները, համաձայն կարգի ամեն ինչ այս պահի դրությամբ նորմալ է, ընտրողները 1848 են եւ այս պահի դրությամբ ընտրել են 100 եւ ավելի ընտրողներ։ Շնորհակալություն։ Մենք նորից կապի մեջ կլինենք այլ տեղամասերից։ Շնորհակալություն, Անահիտ։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեզ հետ կապի մեջ էր Անի Հարությունյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ հիմա տեսանյութ այն մասին, թե ինչպես է անցնում աշխատանքային կիրակին 200-ից ավելի տեղամասերում, ամփոփում է Վաչե Մատինյանը։ Ընտրությունները սկսվելուն պես հանրաքվեի 3 տասնյակից ավելի տեղամասերում խնդիրներ են առաջացրել դիտորդական առաքելություն իրականացնող անձիկ։ 30-րդ ընտրատարածքային հանձնաժողովի նախագահն ասում է, որ խնդիրներն առաջարկվել են, բայց լավ կլիներ, որ դիտորդները ընտրական օրը զգիշքն ուսումնասիրեին նոր մուտք գործային տեղամաս։ Ուրեմն խնդիրներ եղավ դիտորդների հետ կապված, որոնք ցանկանում էին քաղվածքներ կատարել ընտրողների ցուցակներից, որը օրենքով խստորեն արգելվում է, հարթեցինք ամեն ինչ, հիմա իր հունով ամեն ինչ ընթանում է։ Բոլոր տեղամասերը բացվել են, որևէ բացակա տեղամասային հանձնաժողովներում չունենք, ժամը 8-ից բոլոր 37 տեղամասերում քվեարկությունը արդեն սկսվել է։ Լոռու մարզում գործող հանրաքվեի 221 տեղամասերում ըստ պատասխանատուների այլ խնդիրներ չեն եղել, բացառությամբ որոշ տեղամասերում տեղամասերի հանձնաժողովի ներկայացուցիչներն են աշխատանքից ուշացել։ 1622 հոգեի ցուցակով առաջը մասնակցել են 13 հոգի, հիմա ներկա պահին երկու դիտորդական կազմակերպությունից ներկայացուցիչներ ունենք, երկու վստահված անձ կա, ընտրությունները ինձ թվում է նորմալ անցնելու առանց էքսեսների։ Կրտված ցուցակներով ընտրատաղամասում քվեարկության իրավունք ունեն 1611 ընտրող, այս պահի դրությամբ ունենք 10 ընտրող։ Ուրեմն ունենք գրանցված 1 կուսակցության կողմից վստահված անձ և 2 դիտորդական կազմակերպություններից գրանցված անձինք, որոնք այս պահին գտնվում են ընտրատեղամասում։ Լոռու մարզում գործող հանրաքվեի 4 ընտրատարածքների ղեկավարները մոլորակի հետ զրույցում նշեցին, որ առայժմ քաղաքացիական պասիվություն է նկատվում, ըստ նրանց պայմանավորված է առավոտյան այս ժամով։ Մեր նկարանող խմբերը արդեն հասցրել են գտնվել 30-31, 30-36 և 30-37 հանրաքվեի տեղամասերում, որտեղ նկարանման պահին խնդիրներ չեն արձանագրվել։ Իրենց քաղաքացիական պարքը նշված տեղամասերում արդեն կատարել է մոտ 70 մարդ։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։
Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, ինձ հուշում եմ, մենք պատրաստ եւս մեկ տեսանյութ ունենք Սարգիս Գոքորյանից, առաջարկում եմ միասին իմանալ, թե ինչի մասին այն։ Լոռու մարզումը տարածքային հանձնաժողովների նախագահների արդեն իր քաղաքացիական պարտքը կատարել է քվյարկելու իրավունք ունեցողների մոտ 6%-ը, մարզում գործող 4 տարածքային հանձնաժողովներից ստացված տվյալների համաձայն այս ժամի դրությամբ հանրաքվեի ընթացքին ոչինչ չի խոչընդոտում։ Իսկ հա 31-րդ տարածքային հանձնաժողովի նախագահը հաշվի առնելով առաջացած խնդիրները դիտորդներին հիշեցնում է, որ նրանք ընտրական ցուցակից քաղվածքներ հանելու իրավունք չունեն։ Քաղվածքներ դիտորդների իրավունք ունեն անելու ընդդական ցուցակներից քաղվածքներ միայն վերահաշվարկի դեպքում։ Հանձնաժողովները տեղեկացնում են, որ այս ժամերից սկսած ընտրողների ակտիվություն է նկատվում հատկապես քաղաքային համայնքներում, իսկ որոշ գյուղական համայնքներում արդեն քաղաքացիական պարտքը կատարել է բնակիչների 25%-ից ավելին։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ մոլորակ լրատվականն աշխատում է հատուկ ռեժիմով, հաջորդ ուղիղ եթերը լինելու ընդամենը 2 ժամ անց, տաղավարում աշխատելու է Սարգիս Գոքորյանը, հետևեք մարզային իր։